Հիմա կարում ենք մեր զինվորների համար քնապարկեր, քանի որ արդեն եղանակները փոխվել են, գտանք, որ սա է անհրաժեշտ։ Մինչ այս իհարկե անում ենք անձրևանոցները, միանգամից հետ ենք ուղարկել։ Քնապարկերը, որոնք հաստ շինչի կոնից է, 5 սանտիմետրանոց, այնպես են կանում, որ ցեպը դնելուց ինքը պետքերի բացվումա դառնումա վերմակ։ Եթե ոչ, ինքը փակվում է, արդեն 50 հատը ուղարկել ենք, մյուս 50 հատը արդեն վերջի, այսա վերջին գործն է, որ անում ենք։ Ամուսինս է սահմանում, նա կամավոր է և տղաս ծառայում է ժամկետային զին ծառայով, 2 ամիս 20 օրը ծառայում է, ինքը պատերազմից սկսվել է առաջնագծումը։ 18 օրը ամուսինս է այնտեղ կամավոր, չէր ասել, որ կամավորագրվել է, աշխատանքից տուն գնացի, ասեց, որ կարող է այսօր գնամ։ Ես մտածեցի գնում է երեխուն տեսնին գա, ասեց, չէ, ես կամավորագրվել եմ, շատ հավանականը ամեն վարկյան զանգեն ու ինձ կանչեն։ Չգիտեմ, ներքին աշխարհը սխառնվեց, քանի որ արդեն տղաս են տեղեր, մի ատել ինքը, բայց բացարձակ բան չեմ ասել, ուղակի հարցրել եմ, քեզ կտանեն երեխու մոտ, ասես կապ չունի, բոլորը մեր տղաներն են, մենք պիտի լինենք իրանց կողքին։ Շատ լավ են խոսում, ես հետ կապնվում են մեկ-մեկ, իհարկե ոչ հաճախ, ասում են, որ շատ լավ է լինելու, հաղթելու ենք միանշանակ, մենք էստեղից ենք ասում, իրանք էնտեղից, հուսով եմ, որ տենց էլ կլինի։ Մինչ այս օրերը սկսելը, մենք հագուստի հետ կապված արել ենք ամեն ինչ, անգամ մենք օպերայի հետ ենք համագործակցել, գեղեցիկ ու շատ լավ գործեր ունենք օպերային, բալետի հագուստներն ենք մենք կարել, ունենք շատ լավ գործեր, բայց ինչ այս օրերը սկսվեց, մեր ամբողջ կոլեկտիվով միայն մտածում ենք, ինչով օգնենք մեր բանակին, ինչով ոնց կանգնենք մեր զինվորի կողքին, ու նախաձեռնեցինք, հայտարարություններ արեցինք, որ մենք պատրաստ ենք, կամավոր ենք, որ կարող ենք կարել, կարող օգնել։ Բժիշկ ունենք, մեզ և ծանոթ և հարազատ, հումքը ինքը տրամադրեց մեզ, կարը մենք ենք կարում։ Քնապարկեր ենք կարել, այս պահին հիմա մեզ մոտ կան մի որոշ քանակ արդեն տարվել է, ուղարկել ենք, քնապարկեր և բարձեր, իրանց մեջ պետք է դրվի բարձեր, փոքրիկ բարձեր, որոնք փաթեթավորվում է միանգամից մեջը։ Բարձերը մենք գրեցինք մեջը, մաղթանքները արվել է բոլոր ցանկացողների, բժշկական կոլեկտիվն է գրել, մենք էլ հիմա կլրացնենք, եթե քանակը պակասի։ Իմ զինվոր, քեզ գրում եմ ոչ թե գրիչով, այլ սրտիս ամենաուժեղ զարկով։ Քեզ խաղաղ տաք գիշեր, իմ եղբայր։ Բրիտանացի գիտնականները հայտնաբերել են, որ ուղեղի առաջին տրանսպլանտացիան կկատարվի Ալիև էակի վրա, թե որ հանկարծ նորմալ կենդանու վնաս չտանք։ Այս էլ սենց մի քիչ հումորով։ Հաջորդը մի բան իմացեք, բոլոր հայերը սպասում են ձեր գալուն։ Հիմա այս պահին կդնենք սա մեր քնապարկի մեջ ու այսպես։ Ցանկանում ենք, որ ամեն մի քնապարկը բացողը իրան աջակցություն զգա, լավ զգա, զգա, որ երկիրը կողքը կանգնած է, ազգը կողքը կանգնած է այդ զինվորի, որ ինքը մենակ չի սահմանում, որ ինքը քնի այդ քնապարկի մեջ ու ջերմություն զգա ոչ թե միայն քնապարկի, այլ ամբողջ ազգի, հայության, մայրության, քույրերի, եղբայրների, բոլորի ջերմությունը ինքը այդ քնապարկի մեջ զգա։